Աստված բարի դա ձեզ էլ երկու աղբորներ։ Լինում են, չեն լինում, երկու աղկատ աղբեր են լինում։ Մտածում են ինչ անեն, ոնց անեն, որ իրենց տունը պահեն։ Վճռում են, փոքրը տանը մնա, մեծը գնա մի ունևորի ծառա մտնի, ռոճիկ ստանա, ղրկի տուն։ Այսպես էլ մեծը վեր է կենում գնում, մի հարուստի մոտ ծառա մտնում։ Ժամանակ նշանակում են, մինչև մին էլ կգվից են ածելը։ Այս հարուստը մի չլսված պայման է դնում ծառային։ Ասում է. «Մինչև այն ժամանակը, թե դու բարկանաս, դու 1000 մանեթի տուգանք տաս ինձ, թե ես բարկանամ, ես տամ»։ «Ես որ 1000 մանեթ չունեմ, որտեղից տամ»,  ասում է ծառան։ «Բան չկա, փոխարենը ինձ 10 տարի ձրիկը ծառայես»։ Տղեն մին վախենում է այս տարօրինակ պայմանից, մին էլ մտածում է, թե ինչ պետք է պատահի, ինչ ուզում են անեն։ Ես եմ ու չեմ բարկանալ, պրծան գնաց։ Իսկ թե իրենք բարկանան, թող իրենք էլ տուժեն իրենց դրած պայմանով»։ Ասում է, «Լավ», համաձայնում է։ Պայմանը կապում են ու մտնում է ծառայության։ Մյուս օրը վաղ տերը վեր է գացնում ծառային, ղրկում է արտը հնձելու։ «Գնա», ասում է, «քանի լուսը հնձի, որ մութնենքնի կգաս»։ Ծառան գնում է ամբողջ օրը հնձում, իրիկունը հոգնած գալիս է տուն։ Տերը հարցնում է. «Է դուր եկար»։ «Դե, արևը մեր մտավ, ես էլ եկա»։ «Չէ, այդպես չի. Ես քեզ ասել եմ, քանի լուսը պետք է հնձես»։ «Արևը մեր մտավ, բայց տես, նրա աղբեր լուսնյակը դուրս եկավ»։ «Սա ինչ պակաս լուս է տալի»։ «Էդ ոնց կլնի»,  զարմանում է ծառան։ «Հա, դու արդեն բարկանում ես»,  հարցնում է տերը։ «Չէ, չեմ բարկանում, ես միայն ասում էի, հոգնած եմ, մի քիչ հանգստանամ»։ Կսկզում է վախեցած ծառան ու գնում նորից հնձելու։ Հնձում է, հնձում, մինչև լուսնակը մեր է մտնում։ Բայց լուսնակը մեր է մտնում, թե չէ, դարձյալ արեգակն է դուրս գալի։ Ծառան ուժասպար արտուն վեր է ընկնում։ «Վայ, քու արտն էլ հարամելի, քու հացն էլ, քու տված ռոճիկն էլ»,  սկսում է հայոյել հուսահատված։ «Հա, դու բարկանում ես»,  կանգնում է գլխին հարուստը։ «Երբ որ բարկանում ես, մեր պայմանը պայման է, էլ չասես, թե քեզ հետ առանց իրավունքի վարվեցին»։ Ու պայմանի ուժով ստիպում է ծառան կամ 1000 մանեթ տուգանք տա, կամ 10 տարի ձրի ծառայի։ Ծառան մնում է կրակի մեջ։ 1000 մանեթ չուներ, թե տար, հոգին ազատ անել։ 10 տարի էլ այս տեսակ մարդու ծառայելը անկարելի բան էր։ Միտք է անում, միտք, վերջը, 1000 մանեթի պարտամուրակ է տալի հարուստին, դառնու դատարկ վերադառնում տուն։ «Հը, ինչ արիր»,  հարցնում է փոքր աղբերը։ Ու մեծ աղբերը նստում է, գլուխը եկածը պատմում, ինչպես որ պատահել էր։ «Բան չկա»,  ասում է փոքրը։ «Դարդ մի անիլ, դու տանը կաց, հիմի էլ ես գնամ»։ Վեր է կենում, հիմի էլ փոքր աղբերն է գնում, ծառա մտնում էլ նույն հարուստի մոտ։ Հարուստը դարձյալ ժամանակը որոշում է, մինչև գարնան կգվից են ածելը, ու պայման է դնում, որ եթե ծառան բարկանա, 1000 մանեթ տուգանք տա, կամ 10 տարի ձրի ծառայի, թե ինքը բարկանա, 1000 մանեթ տա, ու այն օրից էլ ծառան ազատ է»։ «Չէ, այդ քիչ է»,  հակառակում է տղեն։ «Թե դու բարկանաս, դու ինձ 2000 մանեթ տաս»։ «Թե ես բարկանամ, ես քեզ 2000 մանեթ տամ, կամ 20 տարի ձրի ծառայեմ»։ «Լավ»,  ուրախանում է հարուստը։ Պայմանը կապում են ու այժմ էլ փոքր աղբերն է մտնում ծառայության։ Առավոտը լուսանում է։ Այս ծառան վերջի կենում տեղիցը։ Տերը դուրս է գնում, տուն է գալի։ Այս ծառան դեռ քնած է։ «Այդ տղա դե վեր կացե, օրը ճաշ դարավ»։ «Հը, բարկանում ես դու»,  գլուխը վեր է քաշում ծառան։ «Չէ, չեմ բարկանում»,  վախեցած պատասխանում է տերը։ «Միայն ասում եմ, պետք է արտը գնանք հնձելու»։ «Հա, որ ետես ասում, ոչինչ, կգնանք, ինչ ես վրազում»։ Վերջապես ծառան վեր է կինում, սկսում է տրեխները հագնել։ Տերը դուրս է գնում, ներս է գալի, սա դեր տրեխները հագնում է։ «Այդ տղա դե շուտ տարա հագի է»։ «Հը, հոչ ես բարկանում»։ «Չէ,
Ո՞վ է բարկանում։ Ես միայն ուզում էի ասել, ուշանում ենք։ Հա, այդ ուրիշ բան, թե չէ, պայմանը պայման է։ Մինչև ծառան տրեխները հագնում է, մինչև արտն են գնում, ճաշ է դառնում։ «Էլ ինչ ընձելու ժամանակն է», ասում է ծառան։ «Տեսնում ես, ամենքն էլ ճաշում են, մենք էլ մեր ճաշն ուտենք հետո»։ Նստում են ճաշն ուտում։ Ճաշից հետո էլ ասում է. «Մշակ մարդիկ ենք, պետք է մի քիչ քնենք, հանգստանանք, թե չէ»։ Գլուխը կոխում է խոտերի մեջ ու քնում մինչև իրիկուն։ «Դո վեր կաց է մտնեց է, ուրիշները հնձեցին մեր արտը մնաց է, վայ քու դեսղրկողի վիզը կոտրի, վայ քու կերացնել հարամլի քու արացնել, ես ինչ կրակի մեջ ընկա»։ Սկսում է գորգորալ հուսահատված տերը։ «Հա, չլինի թե բարկանում ես»։ Գլուխը վեր է քաշում ծառան։ «Չէ, ով է բարկանում, ես են էի ասում, թե մտնել է, տուն գնալու ժամանակն է»։ «Հա, այդ ուրիշ բան, գնանք, թե չէ հո մեր պայմանը գիտես»։ «Վայ նրա մեղքը, ով բարկացավ»։ Գալիս են տուն, տեսնում են հյուր է եկել։ Ծառային ղրկում է, թե գնա ոչ խարմորքի։ «Որը»։ «Որը կպատահի»։ Ծառան գնում է։ Մի քիչ հետո լուր են բերում հարուստին, թե հասի, որ քու ծառան ամբողջ հոտը կոտորեց։ Այս հարուստը վազում է, տեսնում է, ճիշտ որ, ինչ ոչխար ունի, բոլորը ծառան մորթել է։ Գլխին տալիս է, գոռում. «Ես ինչ ես արել, այան աստված, քու տունը քանդվի, ինչ իմ տունը քանդեցիր»։ «Դու ասիր, որ ոչխարը պատահի մորթի, ես էլ եկա, բոլորը պատահեցին, բոլորը մորթոտեցին, ուրիշ ավել պակաս ինչ եմ արել»։ Հանգիստ պատասխանում է ծառան. «Բայց կարծեմ դու բարկանում ես»։ «Չէ, բարկանում չեմ, միայն ափսոսս գալիս է, որ այսքան ապրանքս փչացավ»։ «Լավ, որ բարկանում չես, էլ կծառայեմ»։ Հարուստը մտածում է, ինչ անի, ոնց անի, որ ես ծառայից ազատվի։ Պայման է կապել, մինչև մինը գարնան կգվիծեն ածելը։ Այնինչ դեռ նոր են մտել ծմերը, դեռ որտեղ են գարուն ու կկուն, միտք է անում միտք, մի հնար է մտածում։ Կնոջը տանում է անտառում, մի ծառի վեր հանում ու պատվիրում, որ կուկու կանչի։ Ինքը գալիս է ծառային տանում, թե «Արի գնանք անտառը որսի»։ Հենց անտառն են մտնում, թե չէ, կինը ծառի վրայից կանչում է. «Կուկու, կուկու»։ «Ահա, աչքդ լուս», ասում է ծառային տերը, «կկուն կանչեց, ժամանակդ լրացավ»։ Տղեն գլխի ընկնում տիրոջ խորամանկությունը։ «Չէ», ասում է, «ով է լսել, որ տարու ես եղանակին, ձմերվա կեսին, կկուն ձենացի, որ սա է ձենացում, ես պետք է ես կկվին սպանեմ, սա ինչ կկու է»։ Ասում է ու հրացանը քաշում դեպի ծառը։ Տերը գոռալով ընկնում է առաջը. «Վայ չզարկես, աստծո սիրուն, սև լինի քու պատահելու օրը, ես ինչ փորձանք էր, որ ես ընկա մեջը»։ «Հա, չլինի թե բարկանում ես»։ «Հա, ախպեր, հերիք է, արի ինչ տուգանք տալու եմ տամ, քեզանից ազատվեմ»։ «Իմ դրած պայմանն է, ես էլ պետք է դուժեմ»։ «Հիմի նոր եմ հասկանում այն հին խոսքը, թե մարդ ինչ անի, իրեն կանի»։ Այսպես հարուստը խելոքանում է, իսկ փոքր աղբերը մեծ աղբոր տված պարտքի թուղթը պատռում է, հազար մանե տուգանքն էլ առնում ու վերադառնում տուն։ «Մարդ ինչ անի, իրեն կանի»։